Ուրախ եմ ողջունելու ձեզ առողջ եւ խորհուրդներով լի հաղորդման տաղավարից։ Իհարկե դուք դիտում եք Կյանքի համը։ Իսկ մենք հանդիպում ենք յուրաքանչյուր երկու շաբթից ուրբաթ, տեղեկացնում ձեզ այն ամենին, ինչը օգնում է պահպանել առողջությունը։ Իսկ թե ինչ է սպասվում այսօր մեր եթերում, առաջարկում եմ տեղեկանալ մեր հաջորդ էջից։ Մարմնամարզություն, որ պետք է կատարել ամեն օր ու հասնել դրական արդյունքի։ Հարցերի պատասխաններ ու բուժիչ միջոցներ լավագույն մասնագետների կողմից։ Դիետա շաքարային դիաբետով հիվանդ մարդկանց համար։ Օրեգանո, համեմունք, որից օգտվում են նաև հայերը, որ մթերքը կնպաստի անկենության վերացմանը։ Ինչ են ասում մեզ գիտնականները, դիտեք ու տեղեկացեք մեր եթերում։ Յուրաքանչյուր օր մեր բժիշկները խոսում են հենց ձեզ համար, հիվանդությունների կանխման տարբերակներ որոնում և իհարկե պատասխանում ձեր հարցերին, որոնք էլ հղվում են մեր էլեկտրոնային փոստի հասցեին, այն է kyanki@atv.am, այնպես որ ձեր հարցերը հղեք և ստացեք պատասխաններ։ Լսել եմ հալիտոզի մասին որպես հիվանդություն, կասեք թե ինչ է սա, Մանայ Մնացականյան։ Ժամանակակից բժշկության մեջ հաճախ հանդիպող պրոբլեմներից մեկը համարվում է հենց բերանի տհաճոտը։ Բերանի տհաճոտի պատճառները բազմազան են։ Առաջին պատճառը կարող է լինել հենց բերանի խորոչի հիվանդությունները։ Դրանք ստոմատիտներն են, գինգիվիտներն են, ատամների հիվանդություններն են, կարիեսն են, որը կարող է հանդիսանալ բերանի տհաճոտի պատճառ։ Ինչպես է առաջանում բերանի տհաճոտը։ Լեզի վրա առաջացած փարի կամ միջատամիկային շրջաններում առաջացած այդ փարի մեջ պարունակում են այնարով միկրոբներ, որոնք դեպի օթեն, այսպես ասած, տարածում քիմիական միացություններ, դրանք ծծմբային թռչող միացություններ են, որով հենց պայմանավորվում է բերանի տհաճոտը։ Ընդ որում, երբ օգտագործվում է մեծ քանակությամբ սպիտակուց, բերանի տհաճոտը կարող է ավելի շատանալ։ Բացի այդ, բերանի տհաճոտի պատճառ կարող են հանդիսանալ աղեստամոքսային տրակտի հիվանդությունները, կերակրապողի բորբոքումը, գաստրիտը, խոցը, լյարդի, ենթաստամոքսային եղձի հիվանդությունները, աղիքների հիվանդությունները նույնպես հանդիսանում են բերանի տհաճոտի պատճառ։ Լոր օրգանների հիվանդությունները, սինուսիտները նույնպես հանդիսանում են բերանի տհաճոտի պատճառ։ Բերանի տհաճոտի պատճառ հանդիսանում են նյութափոխանակության էնդոկրին հիվանդությունները, դրանք են վահանաձև գեղձի հիվանդությունները, շաքարախտը, որոշ սիստեմային հիվանդությունները նույնպես հանդիսանում են բերանի տհաճոտի պատճառ։ Ուստի բերանի տհաճոտը վերացնելուց առաջ պետք է անպայման հիվանդը ենթարկվի կոնսուլտացիայի տարբեր մասնագետների կողմից՝ գաստրոէնտերոլոգի, ստոմատոլոգի, գեպատոլոգի, էնդոկրինոլոգի կողմից, որպեսզի գտնեն հիվանդության բուն պատճառը։ Հիվանդության բուն պատճառը բուժելուց վերանում է նաև բերանի տհաճոտը։ Բերանի տհաճոտի պատճառ կարող են հանդիսանալ նաև մեր սննդակարգում օգտագործված սնունդները, օրինակ սոխը, սխտորը նույնպես հանդիսանում են բերանի տհաճոտի պատճառ։ Շատ հաճախ բերանի տհաճոտով տարապում են հատկապես ծխախոտամոլները, որոնք չարաշահում են ծխախոտը։ Բերանի տհաճոտի վերացման համար պետք է բերանը ողել տարբեր տեսակի պատրաստուկներ, որոնք իրենց մեջ պարունակում են մենթոլային միացություններ, սակայն այդ մաստակները կամ տաբլետները, որոնք օգտագործվում են, չպետք է իրենց մեջ պարունակեն շաքար, քանի որ շաքարները դրանք նույնպես նպաստում են անաերոբ միկրոբների բազմացմանը։ Բերանը կարելի է ողել հիմնային լուծույթներով, խորացինի լուծույթով, տարբեր տեսակի բուսական լուծույթներով, օրինակ շատ տարածված կարելի է բերանը ողել կաղնու կեղևի լուծույթով, որը վերացնում են բերանի տհաճոտը։ Հզոր դեզադորացնող հատկություն ունի ջրածնի պերօքսիդը։ Մեկ բաժակ ջրի մեջ լցնում ենք 3%-անոթ ջրածնի պերօքսիդ, մեկ թեյ գտալ և կատարում ենք ողումներ։ Ինչպես նաև բերանի խորոչի ողումներ կարելի է կատարել կալի պերմանգանատի բաց վարդագույն լուծույթով։ Եվ նորից ժողովրդական բժշկությունից ձեզ կառաջարկի հետևյալ բաղադրատոմսը՝ բերանի խորոչը կարելի է ողել անանուխ պղպեղային այդ բույսով, որը մեկ թեյ գտալը թրմում ենք մեկ բաժակ ջրի մեջ և կատարում ենք ողումներ։ Բերանի լորձաթաղանթի վերականգնման և բերանի տհաճոտի վերացման համար կարելի է մեկ թեյ գտալ մեղրին, խառնել դարչին, կթալի ծայրով և պատել բերանի լորձաթաղանթը։ Ի դեպ, այս առիթով նշեմ, որ
վերանի տհաճ հոտի խնդրով կենտրոն են դիմում բազմաթիվ պացիենտներ։ Կուզենայի այս առիթով նշել, որ կենտրոնում գործում են բազմաթիվ ակցիաներ և հետազոտություններ։ Ներկա պահին կենտրոնում գործում է վահանաձև գեղձի անվճար հետազոտություն 4-տեսոնոգրաֆիկ ապարատի միջոցով, ինչպես նաև լյարդի հետազոտություն նույնպես անվճար և երեխաների ճիճվագրության ստուգում 4-ից 14 տարեկան երեխաների մոտ։ Այսօր անդրադարձել ենք մի համեմունքի, որը վերջին ժամանակներում տեղ գտավ նաև հայկական խոհանոցում։ Դա օրեգանոն է, բացահայտենք այն մեր եթերում։ Օրեգանո թարգմանաբար նշանակում է սարի զարդարանք կամ ուրախություն։ Օրեգանոյի մասին իմացել են դեռ հին Եգիպտոսում ու Հունաստանում։ Դեռ այն ժամանակ մարդիկ օգտվել են այս համեմունքից, համեմելով մսային, ձկնային ու բանջարեղենային կերակուրները։ Այս բուսատեսակը աճում է գրեթե ամենուրեք, բացի ցուրտ վայրերից։ Այսօր շատ երկրներ են զբաղվում օրեգանոյի աճեցմամբ, քանի որ այն մեծ պահանջարկ ունի։ Սա շատ գեղեցիկ բուսատեսակ է, որը պետք է ջրել միայն չորանալուց հետո։ Այն դիմացկուն է ցրտին, բայց լավ է ռիսկի չդիմել ու ծածկել այն։ Մենք հասկացանք, որ օրեգանոն հազարամյակների պատմություն ունի, իսկ այժմ ծանոթանանք բաղադրությանը։ Եվ սննդում, եթե բուսաբուժության մեջ օրեգանոն կիրառվում է, այս դեպքում օգտագործվում է բույսի վերին հատվածը, որը հավաքում են հուլիս ամսին։ Օրեգանոյի բաղադրության մեջ առկա են բազում եթերային յուղեր, այն դեռ հնուց կիրառվել է բուժական նպատակներով։ Այն հատկապես օգտակար է կանանց համար։ Կլիմակտերի շրջանում գտնվող կանայք կարող են օրեգանոյից թեյ պատրաստելու օգտվել նման թուրմերից, որը կթեթևացնի վիճակը, սակայն այն չպետք է չարաշահեն հղի կանայք։ Օրեգանոն կհանգստացնի նյարդերը, առողջ քուն կպարգևի։ Իդեպ օրեգանոն հանգստացնում է ոչ միայն մեծահասակների նյարդային համակարգը, այլև օգտակար է փոքրիկներին։ Եթե ձեր երեխան նյարդային լարված վիճակում է գտնվում, ապա կարող եք թեին մի փոքր քանակությամբ օրեգանո ավելացնել։ Այս բուսատեսակը լավ է ազդում նաև մարսողական համակարգին, այն գրգռում է ախորժակը, տոնուս հաղորդում։ Ժողովրդական բժշկության մեջ օրեգանոն կիրառում են որպես քրտնաբեր, միզամուղ ու հակաբորբոքիչ միջոց։ Դե իսկ սննդում այն կիրառվում է դարեր շարունակ, հիմնականում չորացված տարբերակով, որը յուրահատուկ համ է հաղորդում տարբեր ուտեստների։ Այնպես որ վստահորեն այն կիրառեք տարբեր աղցաններում, ձկնային ուտեստներում, բայց հիշեք, որ այս համեմունքը պետք է ավելացնել ամենավերջում, երբ ուտեստն արդեն պատրաստ է։ Հակառակ դեպքում կերակուրը դառնա համ կդառնա։ Իսկ այժմ խոսենք օրեգանոյի հակացությունների մասին, տեսնենք թե որ դեպքերում է պետք այն բացառել։ Օրեգանոն հակացուցված է հղի կանանց, այն պետք է պահել 4-8 վայրում, այն էլ 2 ամսից ոչ ավել։ Իսկ օգտագործել խորհուրդ է տրվում չափավոր, քանի որ այն ունի սուր բույր ու յուրահատուկ համ։ Ամենուր մենք առաջարկում ենք ձեզ տարատեսակ դիետաներ, որոնք օգնում են արագ կերպով ազատվել ավելորդ քաշից։ Տեսնենք, թե ինչ դիետա ենք առաջարկելու այսօր։ Այս դիետան շաքարային դիաբետով հիվանդ մարդկանց համար է։ Այն կլավացնի ածխաջրերի փոխանակումը։ Դիետան հագեցած է տարբեր մթերքներով, այն բացառում է կենդանական ճարպերը, փոխարենը լրացնում վիտամինային պաշարը։ Այն իրականացնելիս պետք է բացառել շաքարավազը, մուրաբաները, թխվասկաբլիթները։ Ճաշատեսակները պետք է կամ եփել, կամ շոգեխաշել, պետք է սնվել օրական 5-ից 6 անգամ։ Դիետան ընդգրկում է 100 գրամ սպիտակուցներ, 70 գրամ ճարպեր, 300 գրամ ածխաջրեր ու բավականաչափ հեղուկ, օրական մոտ 2 լիտր։ Իսկ այժմ անցնենք թույլատրելի մթերքներին։ Դա սև հացն է, բանջարեղենային ապուրները, տավարի, հորթի, հավի միսը և հաց վիճակում։ Ոչ ճարպոտ ձկնատեսակները, տարբեր բանջարեղենները, որոնք պետք է շոգեխաշել կամ ջեռոցում պատրաստել։ Հնդկաձավարի շիլան, օրական 200 գրամի չափով կարող եք օգտվել տարբեր հատապտուղներից ու չչարաշահել կաթը, կաթնաշորը, թթվասերն ու պանիրը։ Դիետայի գլխավոր նախապայմանը կենդանական ճարպերի քիչ օգտագործումն է, այնպես որ իրականացրեք այս դիետան, քանի որ այն չափազանց օգտակար է։ Ահա այսպիսի դիետա, իրականացրեք այն և ազատվեք ավելորդ քաշից։ Կամի մթերք, որը արագ կերպով կօգնի վերացնել անքնությունը։ Ինչ են ասում այս մասին գիտնականները, ինչ են բացահայտել նրանք, դիտում ենք ու տեղեկանում մեր հաջորդ էջում։
Այն մարդիկ, ովքեր անքնության հետ կապված խնդիրներ ունեն կամ քնում են վատքնով, ապա պետք է իրենց ծննդակարգը հագեցնեն բրնձով։ Այս մասին են հայտարարել բրիտանացի գիտնականներն ու հաստատել, որ բրինձը պայքարում է անքնության դեմ։ Նրանք կատարել են մասշտաբային հետազոտություններ, որոնց մասնակցել են մոտ 2000 կամավորներ։ Բոլոր այս մարդիկ քնի հետ կապված խնդիրներ են ունեցել, տարապել անքնությամբ։ Երբ գիտնականներն այս մարդկանց ծննդակարգում շատացրել են բրնձի քանակությունը, մի քանի օր անց այս մարդկանց քնի հետ կապված խանգարումները վերացել են։ Գիտնականները բացահայտումը ապացուցելու համար կատարել են ևս մեկ փորձարկում այլ մթերքների կիրառմամբ, սակայն արդյունքը այնպիսին չի եղել, որքան բրնձի կիրառման ժամանակ։ Սա պայմանավորված է բրնձում պարունակվող հատուկ նյութերով, որոնք նպաստում են քնի հորմոնի արտադրմանը, այնպես որ եթե ձեզ մոտ անքնություն է առկա, ապա սննդակարգում բրինձ ներառեք։ Եկավ մարզվելու ժամանակը, կատարեք յուրաքանչյուր օր թեթև մարմնամարզական շարժումներ, հավատացեք, որ ամեն օր կատարելով անգամ 10 րոպե կզգաք հրաշագործ հատկությունը։ Քանի ստիրքում հենվում են գնդակի, մի ոտքը բացում, ձեռքերը դնում են գլխահետևում ու ձգումներ կատարում, վարժությունը օգտակար է ողնաշարին, պարանոցին և ուսերին։ Կանգնազդիրքում երկու ձեռքով բռնում են գնդակը, բարձրացնելով այն աջ ու ձախ կողմերում, վարժության ժամանակ ոտքերը ևս աշխատում են։ Հաղորդմանը սպասարկում է Էմ Զաքարյան գեղեցկության սրահը, ոճաբան վարսահարդար Ռադիկ Զաքարյանը։ Այսօրվա համար այսքանը, հուսանք, որ հետաքրքիր էր ձեզ համար, իսկ մենք կհանդիպենք յուրաքանչյուր երկու շաբթի ուրբաթ և կտեղեկացնենք ձեզ առողջ ապրելակերպի բանաձևին, եթերում կյանքի համներ, ցտեսություն։